այնինչ տրփանկատորեն տողատակով էր ասում Պուտինը, այսօր բացահայտորեն Հովերչուկը ասել է եւ զգուշացրել է բոլոր հետևանքների մասին։ Օրինակ նա ասել է, որ տնտեսական քաղաքականության սկզբունքները կվերանային Հայաստանի հանդեպ։ Դրա տակ ինչ ուզում եք հասկացեք։ Օրինակ, եթե դուք Ռուսաստանի համար թշնամական բլոկի հետ ինտեգրումը շարունակում եք, կարող եք մաքսային պատերազմ ստանալ, մաքսատուրքերի բարձրացում։ Ինչպես օրինակ Միացյալ Նահանգներն անում մի շարք երկրների նկատմամբ, երբ որ ինչ-որ քաղաքական հարցեր է լուծում, կամ էներգակիրները կարող են բարձրանալ։ Իդեպ հիմա ես ոչ թե մեր ժողովրդին վախեցնում եմ, ռեալ պոլիտիկը հենց է սա։ Եթե դու անվտանգության համակարգը փոխում ես, իդեպ Պուտինը կասեր, չեր ասի կամ Մովերչուկը կասի, թե չի ասի, ձեր եթերներում ես տասնյակ անգամներ այս նույն բաները ասել եմ, որ եթե դու առանց հաշվարկների երկրի ստրատեգիական կողմնորոշում ես փոխում, պիտի պատրաստ լինես կրել դրա հետևանքները։ Մեր արյունը ոչ վրացիների արյունից է կարմիր, ոչ ուկրաինացիների։ Ի վերջո մի հատ տասնյակ անգամներ ենք չի ասել ենք բոլոր ձվերը մի զամբյուղի մեջ մի դրեք։ Հիմա իրանց զգուշացնում են, որ եթե իր քաղաքականությունը չվարի, ինչ հետևանքներ է սպասվում Հայաստանին։ Օրինակ ասում են դուք մեզանից մեր բիզնեսի համար տեղ ստեղծում եք անտանելի պայմաններ, հայլայն եւ տրամաբանությամբ նույնը կանենք մենք Ռուսաստանում հայկական բիզնեսի հանդեպ։ Ասում են, եթե մեր թշնամական ուղիղ չեն ասում, բայց ակնարկում են, որ թշնամական բլոկի երկրները իրենցից գազը $600 են գնում, եթե գնում եք նրանց ինտեգրվելու, դուք էլ պատրաստ եք թանկ վճարելու եւ վերջապես Սովերչուկը օրինակ ասում է Թրիմփը խախտել է աշխարհաքաղաքական շահերի բալանսը, միանգամայն ճիշտ է ասում։ Ես այդ մասին էլի խոսել եմ, ասել եմ, չէ, 1828 թվականից հետո Թուրքմենչայի պայմանագրով ինչ-որ ստատուս քվո էր ձևավորվել մեր տարածաշրջանում, շատ բնական սահմանով, առաքսկետով։ Եվ հիմա այս Թրիմփի ծրագիրը խախտել է այդ բալանսը եւ ակնհայտորեն պետք է առաջացնել լարվածություն։ Եթե միջև հիմա Թեհրանից ուղիղ էին այդ մասին խոսում, իսկ ռուսները խոսում էին տողատակով, այսօր Օվերչուկը շատ ուղիղ է դրա մասին խոսել։